Դիմելու եմ դատարան, Հայկ Սարգսյանը հերքում է։ Այժմ պատգամավոր Հայկ Սարգսյանը հերքում է տարածել, որում նշվում է. Բազմիցս ապատեղեկատվություն տարածած, թշնամուն մեր սահմանային իրավիճակի մասին այժմ ամբիոնից հայտարարած, իր ընտրողներին դավաճանած, ճամբարափող պատգամավոր Թագուհի Հիթովմասյանին պատկանող, ժողովուրդ լրատվամիջոցը, եթե կարելի է այդպես անվանել, եւս մեկ անհեթեթ սուտ է հրապարակել իմ մասին։ Այս անգամ ստի նպատակն է արտավորել իմ համբավը ինձ կապելով նոյեմբերի 11-ին Երևանում տեղի ունեցած սպանությունների հետ։ Հոդվածում մասնավորապես ասվում է, որ ես նոյեմբերի 11-ին եղել եմ դեպքի վայրում, որպեսի բոլորի համար ակնհայտ լինի, որ ժողովուրդը սուտ եւ կեղծիկ տարածող լրատվամիջոցը հարկ եմ համարում նշել։ Առաջին նոյեմբերի 10-ից 16-ը գործողված եմ եղել Ռուսաստանի Դաշնություն որպես ՀՀ ԱԺ ներկայացուցիչ մասնակցելու ՀԱՊԿ-ի զորավարժություններին։ Երկրորդ, դեպքի մասնակիցներից որևէ մեկին չեմ ճանաչել։ Երրորդ, դեպքի մասին իմացել եմ հաջորդ օրը լրատվամիջոցներից։ Չորրորդ, սահմանային անցակետում հաշվառված է նոյեմբերի 10-ից 16-ը իմ ռդ-ում գտնվելակից անձնագիրս, կնիքները։ Հինգերորդ, կան բազմաթիվ լուսանկարներ և տեսանյութեր, որոնք փաստում են, որ նոյեմբերի 10-ից 16-ը եղել եմ ռդ-ում։ Վեցերորդ, ՀԱՊԿ պաշտոնական էջի նոյեմբերի 11-ի հոդվածը եւս ապացուցում է, որ այդ օրը եղել եմ Կազանում։ Իդեպ զրպարտության հիմքով դիմելու եմ դատարան, քանի որ տվյալ լրատվամիջոցը դիտավորությամբ կեղծ իրականությանը չհամապատասխանող, փաստացի տվյալների տարածման միջոցով փորձել է արատավորել իմ պատիվն և արժանապատվությունը։ Փաստաբանից հետ մտածում ենք նաև քրեական գործ հարուցելու դիմում ներկայացնել։ Դեռ պետք է պարզել այդ ստերի նպատակը։ Խնդրում եմ այս սուտ լուրը արտատպած հետևյալ կայքերին տեղադրել նաև իմ հերքումը news.am, երկիր.am, լրագիր.am, թերթ.am, հրապարակ.am, լուրեր.com, analytic.am, politic.am, կենտրոն.am, մամուլ.am, առաջին.am, 24news.am, avroranews.am, pastinfo.am, panorama.am, infoport.am, armlife.am, haeli.am, newmedia.am, jam.am, mediahub.am, newpress.am, alternative.am, aisor.am, asekose.am, norlur.am, times.am, yerevan.today.am նշել են նա։ Լրատվականները հայտնում են նոյեմբերի 11-ի գիշերը քրեական հեղինակություն Արթուր Ղազարյանի տույի հետ նախկին պատգամավոր Արթուր Սիմոնյանի տան մոտ է եղել նաև ԱԺ պատգամավոր Հայկ Սարգսյանը, ով փաստերով հերքեց այդ լուրը։ Պաշտպանության նախարարությունը նոր հաղորդագրություն է տարածել։ Նոյեմբերի 17-ի ժամը 10:00-ի դրությամբ իրադրությունը Հայաստանի Հանրապետության Արևելյան սահմանագոտում, ուր տեղակայված հայկական դիրքերի վրա նախորդ օրը լայնածավալ հարձակում են գործել ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները, հարաբերականորեն կայուն է կրակի դադարեցման պայմանավորվածությունը հիմնականում պահպանվում է։ Նոյեմբերի 16-ի մարտական գործողությունների արդյունքում հակառակորդն ունի մինչև 70 զոհված և վիրավոր զինծառայող, ինչպես նաև զինտեխնիկայի զգալի կորուստներ, մասնավորապես 4 BTR, զրահափոխադրիչ, 1 Սանդչատ, զրահամեքենա, 5 ավտոմոբիլային միջոց, Կամազ, Ուրալ, ՈՒԱԶ, հայկական կողմն ունի 1 զոհված և 13 գերեվարված զինծառայող։ Եվս 24 զինծառայողի հետ կապը կորել է մարտական գործողությունների ընթացքում, և նրանց ճակատագիրն այս պահին անհայտ է։ Զինծառայողների հայտնաբերման ուղղությամբ ընթանում են ինտենսիվ աշխատանքներ։ Հակառակորդի վերահսկողության տակ է անցնելու 2 մարտական հենակետ։ Ռուսական կողմի միջնորդությամբ ընթանում են բանակցություններ ստեղծված իրավիճակի հանգուցալուծման և գերեվարված հայ զինծառայողների վերադարձի շուրջ։ Նոր տեղեկությունների դեպքում պաշտպանության նախարարությունը հանդես կգա համապատասխան հաղորդագրությամբ։ Հորդորում ենք հետևել պաշտոնական լրահոսին և զերծ մնալ ապատեղեկատվություն տարածելուց։ Այ աթոռի համար կռիվ տվողներ, այ անհայրենիք ժողովուրդ, ազգուրացողներ, էլ ուրիշ հայտարարություն չունեիք անելու, Հայկ Մովսիսյան։ Հեղափոխության պահապաններ նախաձեռնության հիմնադիր անդամ Հայկ Մովսիսյանը Facebook-յան իր էջում գրել է. Այ աթոռի համար կռիվ տվողներ, այ անհայրենիք ժողովուրդ, ազգուրացողներ, էլ ուրիշ հայտարարություն չունեիք անելու, բոլոր կողմերից ազգի միասնության կոչեր են անում։ Միջազգային հանրությանն են տեղյակ պահում մեր ինքնիշխան տարածքում ադրբեջանական գործողությունների մասին, դուք ազգն եք պարակտում ձեր աթոռի պաշտամունքով, մնում էր հայտարարեիք, որ Հայաստանն է սկսել մարտերը, հանգստացեք։ Հայկ Մովսիսյանը մեջբերում է Հայաստան Դաշինքի հայտարարությունը։ Հայաստանի սահմանի արևելյան ուղությամբ Ադրբեջանն անցել է լայնամասշտաբ հարձակման, խախտելով միջազգային նորմեր, գործելով պատերազմական նոր հանցագործություններ։ Ունենք մարդկային, տարածքային և ռազմական կորուստներ, համազգային ուժերով և համախմբումով թշնամու առաջխաղացման կասեցումն ու նրան Հայաստանի ինքնիշխան տարածքից դուրս շպրտելը հրատապ անհրաժեշտություն է։ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը բերել և բերում է զոհեր, տարածքային կորուստներ, պարակտում քաոս։ Իրավիճակի ամբողջական հանգուցալուծումն այս իշխանությունների հեռանալն է։ Նիկոլ Փաշինյանի հրաժարականին պետք է հաջորդի բոլոր
կարող ուժերի համախմբմամբ նոր կառավարության ձևավորումը եւ արտաքին եւ ներքին խնդիրների լուծման քաղաքականության ապահովումը։ Այս հայտարարությունը միայն եւ միայն փաստում է Հայաստան Դաշինքի իշխանամոլությունը։ Նրանք պարզապես աթորակռիվ են անում եւ ցանկանում են տիրանալ իշխանությունը, նորից թալանել, նորից կորուստներ, նորից զիջումներ անել, պատերազմի մեղքը գցելով ներկայիս իշխանության վրա, բայց չի ստացվելու։ Հայկ Մովսիսյանը նաև գրել է երեք սահմանային զարգացումների և ադրբեջանական ներխուժման թեմայով տեղի են ունեցել մի շարք քննարկումներ, հեռախոսազրույցներ, հանդիպումներ։ Իշխանության կողմից արվել է հնարավոր և անհնարին ամեն ինչ, որպեսզի հաստատվի խաղաղություն և որ ադրբեջանական զորքը ժամ առաջ դուրս գա Հայաստանի ինքնիշխան տարածքից։ Բայց արի ուտես, որ այդ լարվածության ֆոնին էլի ներսից գլուխ բարձրացրեցին աթորապաշտները, ովքեր չարեցին դատապարտող ոչ մի հայտարարություն և փոխարեն միասնության և միասնականության կոչեր հնչեցնային, պահանջեցին էլի իշխանության հրաժարականը, փաստորեն սա էր ձեր դիմադրությունը, ազգակործան դավաճաններ, այս ամենից հետո թող հետևություն անի ժողովուրդը։ Հայ ժողովուրդը և Հայաստանի Հանրապետությունը կանգուն է մնալու հավիտյան, այդ մեկը լավ իմացեք, իսկ բոլոր նրանք, ովքեր կփորձեն երկիրը տանել ցնցումների, կհայտնվեն համապատասխան տեղերում, լավ իմացեք, չի ուշանալու հատուցման պահը։ ԵԱՀԿ գործող նախագահ Շվեդիայի ագրնախարար Ան Լինդեն Թվիթերյան գրառմամբ անդրադարձել է հայ-ադրբեջանական սահմանային իրավիճակին։ Ան Լինդեն Ադրբեջանին և Հայաստանին կոչ է արել դադարեցնել էսկալացիան։ Իսպանացի կոնգրեսական Անտոն Գոմես Ռեյնոնը գրել է. «Մենք անհանգստացած ենք Հայաստանի դեմ Ադրբեջանի նոր ագրեսիայից. Միջազգային հանրությունը պետք է ներգրավվի ագրեսիան կասեցնելու տարածաշրջանում խաղաղություն ապահովելու համար»։ ՀՀ պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանը հեռախոսը զրույց է ունեցել ՌԴ պաշտպանության նախարար բանակի գեներալ Սերգեյ Շոյգուի հետ։ ԱՄՆ-ն կոչ է անում Հայաստանի և Ադրբեջանի անհապաղ վերսկսել բանակցությունները, այդ թվում ԵԱՀԿ Մինսկի խմբի հովանու ներքո, ԱՄՆ Պետդեպարտամենտ։ Արմեն Գրիգորյանը և Սերգեյ Կոպիրկինը քննարկել են հայ-ադրբեջանական սահմանին տիրող իրադրությունը, տարածաշրջանում սահմանների ցանկացած փոփոխություն անթույլատրելի է, Էբրահիմ Ռայիսի։ Ֆրանսիան Հայաստանին և Ադրբեջանին կոչ է արել պահպանել հրադադարի ռեժիմը։ Ֆրանսիայի ԱԳՆ-ն հայտարարություն է տարածել, նշելով, որ Ֆրանսիան անհանգստացած է հայ-ադրբեջանական սահմանին հակամարտության սրմամբ։ ՄԱԿ-ը Բաքվին և Երևանին կոչ է արել հակասություններ լուծել խաղաղ ճանապարհով։ Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղար Մարիա Պեչինովիչ Բուրիչը հանդես է եկել Հայաստանի և Ադրբեջանի հարաբերությունների վերաբերյալ հայտարարությամբ։ Պուտին ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյան հեռախոսազրույց է տեղի ունեցել։ Եվրոպական խորհրդի նախագահը հեռախոսազրույցներ է ունեցել Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարների հետ։ ԱԽ քարտուղար Արմեն Գրիգորյանը հանդիպել է Միացյալ Նահանգների դեսպան Լինդրեյսին։ ԱԽ քարտուղար Արմեն Գրիգորյանը հանդիպել է Հայաստանում Ֆրանսիայի դեսպան Ան Լույոնի հետ։ ԱՄՆ-ում ՀՀ դեսպան Լիլիթ Մակունցը հեռախոսազանգ է ունեցել ԱՄՆ պետքարտուղարի փոխտեղակալ Դերեկ Հոգնի հետ։ ԱԽ քարտուղար Արմեն Գրիգորյանը հանդիպել է ՀՀ-ում Իրանի դեսպան Աբաս Բադախշան Զոհուրիի հետ։ Պատգամավոր Հայկ Սարգսյանը սպանության օրը եղել է նախկին պատգամավորի տան մոտ, սպասելով տույին ժողովուրդ օրաթերթ։ Ժողովուրդ օրաթերթը գրում է նոյեմբերի 11-ին Քանաքեռի սեփական տներից մեկում կրակոցներ էին հնչել, ինչի հետևանքով սպանվել էր 4 անձ, իսկ 3-ը մարմնական տարբեր վնասվածքներով տեղափոխվել էին հիվանդանոց։ Սպանվածների մեջ էր քրեական հեղինակություն Քանաքեռցի Տույը, Արթուր Ղազարյանը և ԱԺ նախկին պատգամավոր 61-ամյա Արտյոշ Սիմոնյանը։ Վիրավորների մեջ է սպանված նախկին պատգամավորի որդին Վլադիմիր Սիմոնյանը, իդեպ կրակոցները հնչել էին հենց նախկին պատգամավորի տանը։ Սպանված պատգամավորի 3 որդիներին կալանավորելու միջնորդություն էր ներկայացվել դատարան, ինչը դատարանը կիրակի օրը բավարարել է, սակայն այս պատմության մեջ կան բավականին ուշագրավ հանգամանքներ, ինչը լուրջ հետևությունների տեղի է տալիս, մասնավորապես մեզ հասած տեղեկությունների համաձայն նոյեմբերի 11-ի գիշերը քրեական հեղինակություն Արթուր Ղազարյանի Տույի հետ նախկին պատգամավոր Արթուր Սիմոնյանի տան մոտ է եղել նաև ԱԺ պատգամավոր Հայկ Սարգսյանը։ Լուրեր կան, որ իշխանական պատգամավոր Հայկ Սարգսյանը նախկին պատգամավոր Սիմոնյանի տան մոտ դրսում մեքենայի մեջ սպասել է քրեական հեղինակություն Տույին, սակայն երբ լսել է կրակոցի ձայները, նա դեպքի վայրից անհետացել է։ Ավելին, մեզ հասած տեղեկությունների համաձայն, դեպքից հետո նրան օգնել են հեռանալ Հայաստանից։ Այս տեղեկությունը փորձեցին անձամբ պարզել Հայկ Սարգսյանից, սակայն վերջինս որևէ կերպ չարձագանքեց մեր հեռախոսազանգերին և նամակներին և չկարողացանք իմանալ, ինքը եղել է արդյոք Տույի հետ Քանաքեռում դեպքի օրը և ինչու։ Հավելենք, որ Հայկ Սարգսյանը չէր մասնակցում Երևանից մեկնարկած ազգային ժողովի քառօրյա աշխատանքներին։